ողորթնի բոլորիդ։ Այն պատգամը, որ նորա կուզենամ այսօր փոխանցեմ ամեն մեկիդ, դե քեդաշկիրը մենք ամեն մեկս հոգևոր որևէ աստիճանի վրա այօր գտնվում ենք։ Մեր հոգևոր ընտածքով, մեր աբրած կյանքով, մեր աղոթների միջոցով, մեր հասկացողությամբ, այն շնորհքով, այն օծությունով, որը Տերը տվել է Տիրոջը ծառայելու համար, մենք ամեն մեկս գտնվում ենք որևէ մագաշտակի վրա։ Ու երբ որ միասին նայենք Եփեսացիների թղթի 3-րդ գլուխը, մենք առաքյալի խոսքերի մեջ կհայտնաբերենք այդ մագաշտակների մեջ եղած խորությունը, Աստծո կամքը, Աստծո նպատակը, որի մեջ առաքյալ ուղղակի ամեն մեկիս կոչ է անում աճել, հասկանալ, ճանաչել, մոդենալ ու ապրել այն օրհնությունները, որը Տերը ունի մեր համար։ Եփեսացիների 3-րդ գլխի 13-րդ համարից մենք տեսնում ենք հետևյալը, առաքյալը սկզբից 13-րդ համարի մեջ խոսում է իրանեղությունների համար, հետո իրանեղությունները վերագրում է եկեղեցուն որպես օրհնություն, որպես փառք, ու խոսում է իրացնկների վրա տիրոջ առաջ գալու, տիրոջը խնդրելու, ինչու համար է խնդրում առաքյալը 15-րդ համարից մենք տեսնում ենք, որից ամեն նահապետություն երկնքում եւ երկրումս անուն է առնում, որից փառքի հարստության պես տացես, որ զորությամբ հաստատվիք իր հոգու ձեռով ներսի մարտու մեջ։ Մենք տեսնում ենք առաքյալի աղագը, առաքյալի խնդրվածքը, որպեսզի Աստված իր փառքի հարստությամբ օրհնի մեր ամեն մեկին, որպես կարողանանք հաստատվել այն ներսի մարտու մեջ, այն հոգու մեջ, այն մագաշտակի մեջ, այն աստիճանի մեջ, որը Տերը ունի մեր ամեն մեկի համար։ Բայց մենք այս խոսքերի մեջ իրականում տեսնում ենք, Աստված իր փառքի հարստությամբ է, որ մեր ամեն մեկին առաջնորդելու եւ հաստատելու է ներսի մարտու մեջ։ Ու շարունակությունը, ինչու համար է կարևոր հոգու ձեռով հաստատվել, որ Քրիստոս հավատքով բնակվի ձեր սրտերում։ Գիտեք, իրականում հիանալի է, երբ որ Քրիստոս հավատքով բնակված է մեր սրտերում։ Փոթորիկների ժամանակ մենք ոչ թե կտարուբերվենք, այլ մենք վստահ ենք Աստված մեր հետ է։ Ինչու համար ենք վստահ, որովհետև Քրիստոս հաստատված է հավատքի միջոցով մեր ամեն մեկի սրտում։ Ու մենք վստահ ենք, Աստված մեր հետ է, Աստված մեր Աստվածն է, մենք առաջ ենք շարժվելու, մենք ունենալու ենք օրհնություններ ու հաղթանակներ, ու փոթորիկների ժամանակ ոչ թե կսկսես մտածել անգման խորդակման մասին, այլ վստահ կլինես, Աստված քո մեջ է, Աստված քո հետ է։ Հենց այս է հավատքի կարևորությունը ու շարունակությունը, որ արմատ կծած հաստատված լինենք, որ ամեն սուրբերի հետ իմանանք։ Առաքյալը սկսում է իր խոսքից հետո արդեն ինքը ընտանրական եկեղեցու, ընտանրական սուրբերի մասին խոսալ։ Ինչն է կարևոր իմանալ, որ ամեն սուրբերի հետ իմանանք, թե ինչ է լայնությունը, երկայնությունը եւ բարձրությունը եւ խորությունը։ Գիտեք, կարծես թե այս խոսքերի մեջ հետաշկիր ձևով առաքյալը խորհրդաբանական մոտեցում է ցուցաբերում, որպեսզի բոլոր սուրբերի հետ մենք իմանանք, թե ինչ է լայնությունը, երկայնությունը, խորությունը ու բարձրությունը։ Գիտեք, սրա մեջ ես սկսում եմ տեսնել հետևյալը. այն, ինչ Աստված բացահայտել է ու բացահայտ է դարձրել այդ տեզերական եկեղեցու համար, այդ բոլոր սուրբերի հետ մենք կարիք ունենք իմանալու։ Մենք կարիք ունենք իմանալու խորությունն ու բարձրությունը, լայնությունն ու երկարությունը։ Գիտեք, իրականության մեջ, եթե մենք նայենք, ցանկացած առարգայի լայնություն ու երկարություն իրարից բավական հեռու կգտնվի։ Իրանք տարբեր մագաշտակների մեջ, մեկը գուցե ուղղահայաց, մյուսը գուցե հորիզոնական, խորությունն ու բարձրությունը իրանք տարբեր ուղղությունների մեջ կգտնվի։ Ու Աստծո կամքը, Աստծո նպատակը մեր ամեն մեկի համար հետևյալն է, որպես մենք եկեղեցու հետ, սուրբերի հետ, Քրիստոսի մարմնի հետ կարողանանք իմանալ աստվածային խորությունները, աստվածային բարձրությունները, լայնություններն ու երկարությունը։ Ու հետո իհարկե ավելի կխոսամ այս խորության մասին, բարձրության մասին, ինչու համար է կարևոր իմանալ, որ ճանաչենք Քրիստոսի Տերը, որ ամեն գիտությունից գերազանց է, որ Աստծո ամեն լիությունով լցվինք։
Ինչու համար է կարևոր իմանալ Աստվածայինի տարբեր ուղություններ, տարբեր ոլորտներ, ինչու համար է կարևոր աճել հոգևոր մագաշտակների մեջ, որպեսզի մենք կարողանանք իմանալ, ճանաչել Քրիստոսի սերը, որ ամեն գիտությունից վեր է։ Գիտեք, շատ ու շատ անգամ, երբ որ մենք խոսանք Քրիստոսի սիրո մասին, շատ անգամ մարդիկ սկսեն հասկանալ այն զգայական սերը, որով իրանք սիրեն իրանց երեխաներին, կինը ամուսնուն, ամուսինը կնոջը, կամ որևէ մտերիմի, մի որևէ բարեկամի, բայց Քրիստոսի սերը իրականում զգայականից ավելի շատ գիտակցական է, ավելի շատ ներսն է, ավելի շատ հոգու մեջ է, ու կարևորը, որպես մենք ճանաչենք Քրիստոսի սերը, ու ինչու համար է կարևոր, որպես իր ամբողջ լիությունով լցվենք։ Գիտեք, շատ անգամ մենք կխնդրենք Տեր մեզի լցրու քո լիությունովդ, լցրու մեզի քո օրհնությունովդ։ Գիտեք, այս ամենը կարևոր է, բայց այդ ամենի համար մենք ունենք կարիք ճանաչելու Քրիստոսի սերը։ Քրիստոսի սերը ճանաչելու համար մենք ունենք կարիք հասկանալու բոլոր սուրբերի այդ մեկտեղ այն լայնությունը, երկարությունը, խորությունը, բարձրությունը, որի համար Աստված մեր ամեն մեկին կանչել է։ Ու գիտեք, իրականության մեջ այս խորություն, բարձրություն, լայնություն, երկարություն, մենք ամեն մեկս մեր հոգևոր կյանքի որևէ փուլի մեջ, որևէ մագաշտակի մեջ գտնվում ենք որևիցե կողմում, ուսումնասիրում ենք որևիցե կողմ։ Մեր կյանքի մեջ կա ժամանակ, որի մեջ մենք խորության մեջ ենք, ուսումնասիրում ենք խորությունը, հետո բարձրությունը, հետո լայնությունն ու երկարությունը, այս ամենը մագաշտակներ է, ոլորտներ է, հոգևոր կյանքի, հոգևոր ընտածքի տարբեր կողմեր է, որտեղ մենք ամեն մեկս գտնվելու կարիք ունենք։ Գիտեք, իրականում քրիստոնյաների ամենամեծ խնդիրներից մեկը հետևյալն է, որ ուղղակի մտածում են, այն ինչ ունենք փառք Աստծո շատ լավ է, ուղղակի մնանք այդ մագաշտակի մեջ։ Աստծո նպատակը մեր ամեն մեկին աջեցնելն է, մեր ամեն մեկին առաջտանելն է։ Ու գիտեք, շատ հաճախ մի հատ խոս, մի հատ սկզբունք, որ ես ունեմ իմ մեջ, հետևյալն է, այն ինչ ունի Աստված իմ համար, այն ինչ ունի Աստված իմ համար երկրի վրա, այդ ամենի մեջ ես կուզենամ աճել, այդ ամեն օրհնությունների մեջ կուզենամ մտնել, այդ ամեն օրհնությունները կուզենամ վայելել, այդ ամեն ընտածքի մեջ կուզենամ առաջանալ, որովհետև այն ինչ ունի Աստված մեր յուրաքանչյուրի համար, մեր արդոնությունն է, իրավունքն է այդ ամենի մեջ լինելու ու ապրելու համար։ Ու գիտեք, հասկանալ քո իրավունքը, քո արդոնությունը նշանակում է ուղղակի այս աշխարհի ճաճից, այս աշխարհի մեղքից, այս աշխարհի մեջ եղած ցավից ուղղակի դուրս գալ Հիսուսի անունով։ Հասկանալ Աստծո շնորհքը, շնորհքով տրված այդ արդոնությունն ու իրավունքը նշանակում է ունենալ ախտանակներ, ունենալ օրհնված ընտածք, չունենալ չլուծված հարցեր, այլ ունենալ Աստվածային պատասխան ու համբերությամբ ու երկայնամտությամբ շարժվել Աստվածային կամքի մեջ։ Ու երբ մենք ճանաչենք այս խորությունը, լայնությունը, երկարությունը ու բարձրությունը, մենք սկսենք աճել սիրո մեջ, եւ այդ սերը, որ ամեն գիտությունից վեր է, մեզ ուղղակի կլցնի Աստվածային լրությունով, այլ ավելի Աստվածային մեջ շնորհքով։ Եթե իրականության մեջ մենք ամեն մեկս Աստծու շնորհք ունենք, ու եթե ամեն մեկիդ հարցնեմ, կուզենաս այդ շնորհքը ավելանա, միանշանակ մեր պատասխանը հետևյալն է՝ այո, կուզենամ։ Իհարկե, թեև մենք ամեն մեկս մեր մեջ ունենք հասկացողություն, մարդ թե որն է այդ շնորհքը, ու այդ շնորհքի մեջ ավելանալը ինչ է նշանակում, բայց իրականության մեջ շնորհքի մեջ ավելանալը ավելին է, քան դու մտածում ես, որ եւ հաստատում է շարունակվող խոսքը, որ ուզում եմ կարդամ, բայց նրան, որ կարող է առատությամբ անել ամեն բաներից ավելին, քան որ խնդրում եք եւ իմանում, այն զորության չափով, որ մեզանում ներգործում է։ Գիտեք, հանկարծ մենք տեսնում ենք մի կարևոր բանալի, բայց նրան, որ կարող է առատությամբ անել ամեն բաներից ավելին, քան դու խնդրում ես, քան դու հասկանում ես, քան դու պատկերացնում ես, քան դու երազում ես, բայց նա, որ իր զորությունով կարող է անել ավելին, քան դու գիտես կամ լսել ես, գիտեք, սա իրականում ավելին է, քան մեր հասկացածը, սա ավելին տեսնելու կարողություն է, սա ավելին է, ու Աստված կարող է այդ ավելին ուղագի անել մեր կյանքերի մեջ, այդ ավելին ուղագի փխեցնել մեր կյանքերի մեջ, ուղագի կարևորը ներսում մարտի մեջ հաստատվել
հավատքով Քրիստոսին ունենալ մեր կյանքերի մեջ ու աճել ու առաջանալ խորության ու բարձրության, լայնության ու երկարության մեջ։ Ու մենք կտեսնենք Աստծո ներգործությունը, որ ավելին է մեր սպասելիքներից։ Գիտեք, իրականում մենք ամեն մեկս ունենք երազանք, ունենք սպասում։ Քանիսդ ունեք երազանք ու սպասում։ Մենք ամեն մեկս ունենք երազանք ու սպասում։ Ու պատկերացրեք Աստված կխոստանա ավելին անել, քան քո սպասումն ու երազանքն է։ Գիտես, գուցե դու մտածես, շատ անգամ մենք մտածում ենք, դե այն էլ որ կա, այն էլ որ կսպասեմ, թող լինի, բավական է, ոչ, Աստծո նպատակը ավելին է քո համար։ Բայց ինչպես ունենալ այդ ավելին։ Գիտեք, այս խոսքի մեջ, երկրորդ մասի մեջ այս խոսքի կար հետաքրքիր մի ագնարկ, որի վրա ուզում եմ մենք ուշադրություն դարձնենք։ Այդ ավելծածը, այդ ավելի մեծ, այդ ավելի մեծ օրհնությունը մեր կյանքի մեջ գործում է այն զորության չափով, որ մեզանում ներգործում է։ Այսինքն մենք իշքան այդ զորությունը թույլ տանք մեր մեջ ներգործելու, այդ չափով ինքը ավելին կբերե մեր կյանքերի մեջ։ Աստված ինքը երբ որ խոստանում է, իր խոստումը կախված է մեր թույլ տվությունից, թե իշքան ես կնվիրվեմ, իշքան ես թույլ կդամ իր հոգին գործի իմ մեջ, իշքան ես բաց եմ իր հոգու ազդեցության համար։ Գիտեք, շատ ու շատ անգամ մենք այս երկրի վրա բաց ենք տարբեր ազդեցությունների համար, իրավիճակների մեջ տարբեր հոսանքների, տարբեր ալիքների համար, բայց դու իշքան ես բաց Քրիստոսի համար, դու իշքան ես բաց իր հոգու ազդեցության համար։ Գիտեք, իրականության մեջ, երբ որ մենք Աստծո ներգաղության մեջ ենք, մենք տեսնում ենք Աստծո փառքը։ Ինչի համար շատ մարդիկ այս իրականությունից դժգոհ են, խնդիրներ կա, միշտ իրանց կյանքի մեջ կա փողոք, կա տրդունջ, միշտ իրանց կյանքի մեջ կա սպասումներ, որոնք չի արտարանում, պատճառը մեկն է, իրանք ներգաղության մեջ չեն։ Ներգաղության մեջ դու տեսնում ես լուծումը, տեսնում ես պատասխանը։ Աստծո ներգաղության մեջ դու տեսնում ես իր փառքը։ Ու այդ աշկերտ, երբ որ իրանք դու Աստծո ներգաղության մեջ ես, քո շրջապատիտ մեջ ամեն բան օրհնություն է, ամեն բան դրախտային է։ Երբ որ նայում ես մարդկանց, տեսնում ես մեղքը, բայց իր ներգաղության մեջ դու նայում ես իր փառքին, ու մենք ինչքան նայենք իր ներգաղության մեջ գտնված այդ փառքին, այդ փառքը մենք այնքան կբերենք այս իրականության մեջ։ Գիտեք, հիմնականում մի հատ կարևոր բան ալի կա, մենք ում կամ ինչու որ նայում ենք, մենք նմանվում ենք իրան։ Գիտեք, սա սկզբունք է։ Եթե դու նայում ես Աստծո խոսքին, եթե դու Աստծո ներգաղության մեջ քո հայացքը ուղված է Քրիստոսի հայացքին, դու նմանվում ես իրան, ու իր համար ամեն իրավիճակի մեջ լուծում կար, քանի որ ինքը ամեն բան բարի ինքը գործագից է անում իրան սիրողների համար։ Ու այդ պատճառով շատ ու շատ կարևոր է իր ներգաղության մեջ ուղագի տեսնել իր փառքը, ուղագի թույլ տալ, որոշում ունենալ, որպես մեր կյանքի մեջ, իմ կյանքի մեջ էլ ավելի թող ներգործի Տիրոջ հոգին։ Քանիստ եք ուզում Աստծո ներգաղությունը ավելի ներգործի ձեր մեջ, քանիստ եք ուզում Աստծո հոգու քամին ավելի փչի ձեր մեջ։ Գիտեք, այս ամենը շատ լավ է, որ մենք ունենք փապակ, ունենք ցանկություն, բայց այս ամենը գին է, որի մեջ մենք կանգնելու ենք, ժամանակ ենք դնելու ու ինչ որ բան անելու ենք, որպես Տիրոջ հոգին փչի մեր վրա։ Այդ ինչ որ բան անելը գուցե ավելի Տիրոջը մոդենալն է, աղոտելն է, Աստծո խոսքի մեջ աճելն է, Տիրոջը ծառայելն է, ավելի շատ ժամանակ դնելն է ավետարանի գործի մեջ, բայց մենք ամեն մեկս ունենք կարիք, որպես Տիրոջ հոգին ավելի օրհնի ու ավելի զորացնի մեզ։ Գիտեք, իրականության մեջ գուզեմ մի բացահայտում անեմ ձեր համար, որը վստահ եմ, պես հատուկ գաղտնիք չէ, ինչու համար Աստծո ծառաները ավելի հայտնություն ունեն, ինչու համար Աստծուն ծառայող մարդիկ ավելի լծված են հոգով։ Գիտեք, իրականության մեջ ձեր համար բացահայտում են, իրանք ավելին չեն ձեզանից, ես ավելին չեմ և ձեր ոչ մեկից, բայց երբ որ ավելի եմ տրվում իրան, ավելի շատ բացահայտումներ եմ ունենում, ավելի շատ հայտնություններ եմ ունենում, երբ որ ավելի եմ իր ժամանակ տրամադրում, ավելի Տիրոջ հոգին գործում է, ու այս ավելի ներգործությունը յուրաքանչյուր Աստծո ծառայի մեջ էլ ավելի մեծ պտուղներ է բերում։ Պատճառը ոչ թե այն է, որ աճառություն կա, պատճառը այն է, որ յուրաքանչյուր Աստծո ծառա ավելի է հանձնվում Տիրոջը, ու իր կյանքի մեջ ավելի ավելի կա Տիրոջ հոգու ներգործությունը,
ու այդ պատճառով անգամ շատ երազանքներ, շատ նպատակներ կարող են կատարվել ավելիով, քան մարդ կարող է մտածել, քան մարդ կարող է ակնկալել ու սպասել։ Ուղղակի թույլ տանք, որպես Տիրոջ Հոգին ավելի գործի մեր մեջ։ Հիմա ուզում եմ որոշակի օրինակների միջոցով մենք շարժվենք այն հոգևոր մագաշտակների մեջ, որի մեջ մենք կտեսնենք Աստծո շատ ծառաներ գնացին, ու այդ խորությունը, լայնությունը որոշակիորեն փորձենք ավելի շատ մեր համար իրական ձևով հասկանալ ու շարժվել այդ խորության, բարձրության, լայնության ու երկարության մեջ։ Ելից գրքի 3-րդ գլխի մեջ մենք տեսնում ենք Մովսեսին։ Գիտեք, հետաքրքիր է, այս գրքի մեջ մենք տեսնում ենք Մովսեսի ունեցած հանդիպումը Աստծո հետ։ Մագաշտակներից մեկը, որի համար ուզում եմ խոսեմ, այդ խորության, լայնության, երկարության ու բարձրության մեջ գնալու Աստծո հետ հանդիպելու մագաշտակն է։ Գիտեք, մենք ամեն մեկս, երբ որ վերստին ծնվել ենք, Հիսուսին Տեր ու Փրկիչ ենք ընդունել մեր կյանքերի մեջ, մենք որոշակի հոգևոր վերաբերում ենք ունեցել, բայց Աստծո հետ հանդիպումը ավելին է։ Ու կուզենամ հատուկ շեշտ դնեմ դրա վրա։ Ելից գրքի 3-րդ գլխի մեջ մենք կարդում ենք հետևյալը. «Եվ Մովսեսը Մադյամի քուրմը, քուրմի իր աներոջ հոտորի հոդը արածեցնում էր, և հոդը անապատի հետևը քշելով Աստծո Քորեբ սարը եկավ»։ Գիտեք, Մովսեսը ինքը իր առօրյա գործի մեջ էր, ինքը իր աներոջ մոտ էր, աներոջ հոդներ արածացնում, քանի որ աներոջ մոտ էր ապրում, ամուսնացել էր Մադյամի քուրմի աղջիկա հետ, Սեպորայի հետ, ու հետաքրքիր է, ինքը ուղղակի իր անտածքի մեջ էր, բայց Տերը իր համար պատրաստել էր հանդիպում իրար հետ։ Գիտեք, Աստված ամեն մեկիս համար իրական հանդիպում ունի պատրաստած, ու մենք ամեն մեկս որպես քրիստոնյաներ ունենք կարիք այդ հանդիպման։ Գիտեք, երբ որ հանդիման մասին խոսում եմ, հետաքրքիր ձևով հիշում եմ իմ փորձառությունից մի ամբ դրվակ, որ երբ որ նոր էի աբաշխարե, իրականում էս հանդիպումը Աստծո հետ շատ էի փափագում։ Գիտեք, միշտ աղոթում ենք, Տեր, ես քո հետ իրական հանդիպում եմ ուզում, ուզենամ, այո, կաղնիս առաջս, խոսաս ընձեր, ընձի կանչ տաս, հրավեր տաս, ու իհարկե այդ ամենը իմ պատկերացումս էր։ Հիշում եմ մի անգամ Աստծո ծառաներից մեկը, ով եկել էր Ուկրաինայից, լավ, հրաշալի ծառայություն ունեցավ, ես իրա հետ ուզեցա խոսել, ու երբ որ գնացի իրա հետ զրուցելու, իրան հետ աշխիր մի անբան ասեցի, ասեցի, կուզեմ Հիսուսի հետ հանդիպել, դες ընկան խորներ այդ փապագի մեջ, իմ ցանկությունս էր ունենալ հանդիպում իրա հետ, գիշեր ինքը շատ մեմ ժպտաց, սով Աստծո կամքն է քո հետ հանդիպում ունենալը, բայց այդ ամենը մի օր դու կտեսնես, արդեն տեղի է ունեցել։ Գիտես, իմ սպասումս ուրիշ էր, ես մտածում եմ ինքը գուցե ինձ ուրիշ բան ասի, բայց իրա պատասխանը այդ էր, մի օր կտեսնես, որ արդեն տեղի է ունեցել, շարունակիր փափագել իրա։ Գիտեք, կարծես ինչ որ ձևով իմ սպասումները չարտարացված, բայց ուրախ էի, քանի որ կար այդ փափագեի մեջ։ Հետո անցավ որոշակի ժամանակ, անցավ գուցե ամիսներ, ես գիշեմ իմ աղոթքների մեջ, իմ աղոթքի մեջ եղած Տիրոջ հետ այդ ներկայության մեջ, այդ հանդիպումների մեջ, ես հանկարծ մի օր տեսա, ոչ թե մեկ անգամ, արդեն շատ անգամ ես իր այդ հանդիպում եմ ունեցել, հանդիպել եմ աղոթքիս մեջ, այն հոգևոր վերաբերումների մեջ, հանդիպել եմ իրա ձայնը լսելով, իրա կամքը իմանալով, իրան փապակելով, ես երբ որ տեսա իրականում հիշեցի այդ եղբոր խոսքը, իմ սրտում ուրախացա, այլևս ես հանդիպում չէի փնտրում, որովհետև այդ հանդիպումը արդեն բազմիցս տեղի էր ունեցել, ամեն անգամ կամ հաճախակի իմ աղոթքների մեջ, իրա իրական ներկայության մեջ այդ հանդիպումը տեղի էր ունեցել, ու այս մագաշտակը իրականում կարևոր է։ Գիտեք, շատ կարևոր է, որպես յուրաքանչյուր քրիստոնյա ուղղակի դատարի քրիստոնյա լինելուց և լինի Աստծո հետ հանդիպում ունեցած անձնավորություն, լինի մեկ, ով հանդիպում է ունեցել Տիրոջը։ Ու մենք տեսնում ենք Մովսեսը իր առօրյայի մեջ էր, ու Աստված իր համար ուներ նպատակ հանդիպում կազմակերպելու, ու երկրորդ խոսքի մեջ տեսնում ենք, և Աստծո հրեշտակը կրակի փոցով երևաց նրան մորենու միջից, և նա տեսավ, որ ահա մորենին կրակով վառվում է, բայց մորենին չէր սպառվում։ Եվ Մովսեսը ասաց, «Մեկ դառնամ ու տեսնեմ այս մեծ տեսարանը, թե ինչու համար մորենին չի այրվում»։ Գիտեք, մենք տեսնում ենք Մովսեսի հետ աշկրասիրությունը,
Մովսեսը կերպնական երևույթ էր տեսել։ Գիտեք, այս կերպնական երևույթը ամեն անգամ, երբ որ դու աղոտում ես, քո իրավունքն է ապրել այդ կերպնականի մեջ, մտնել այդ կերպնականի մեջ, գնալ այդ կերպնական ներկայության մեջ։ Մենք ամեն մեկս կանչված ենք կերպնական ընտածք ունենալու համար։ Մեր կյանքը այն դասական, այն սովորական, քրիստոնյական ընտածքը չէ, մեր կյանքը այն կերպնականն է, տիրոջ հոգով լցված, տիրոջ հոգու կրակով վառված, տիրոջը դիրական հանդիպում ունենալու ընտածքն է, որը ոչ թե ուղղակի մեկ անգամ, այլ բազմիցս հարյուրավոր ու հազարավոր անգամներ քո և Աստծո միջև տեղի է ունենում։ Ամեն անգամ, երբ որ դու աղոթքի մեջ ես, դու ունես հնարավորություն հանդիպելու իրա հետ։ Այս առաջին մագաշտակը, որը շատ կարևոր է, ամեն մեկիդ կուզենամ քաջալերեմ, եթե դու ես իրական հանդիպումը չես ունեցել, եթե ունեցել ես, դու գիտես, որ ունեցել ես, բայց եթե մեջդ անորոշություն կա, ուղղակի փնտրիր այդ հանդիպումը, քո աղոթքի մեջ Աստծո ներկայությունը իրական է, անգամ գիտեք այնքան իրական, որ ինքը թանձր է, ինքը շոշափելի է, մենք ամեն մեկս ունենք կարիք այդ թանձրությունը, Աստծո ներկայության շոշափելի լինելը, ապրել մեր աղոթքի մեջ, իրապես տեսնել իրան, ճանաչել իրան, թե ով է ինքը։ Ու գիտեք իրականության մեջ հաջորդ խոսքը, որի մեջ մենք տեսնում ենք, երբ որ Մովսեսը քայլ էր ես տեսնելու համար, մենք տեսնում ենք հետևյալը, և Աստված տեսավ, որ նա դարձավ տեսնելու, և Աստված մորենու միջից կանչեց նրան, և ասաց Մովսես, և նա ասաց, ահա ես։ Գիտեք, հետաշկիր ես փորձառությունը շատ հզոր է, երբ որ Աստված ուղղակի կանչում է քեզ։ Ես չգիտեմ ինչու հիշեցի տարիներ առաջ մեր ճամբարների ժամանակ, հետաշկիր Աշտուրը մեր երեխեքը երևի պատանյական ճամբար էին մասնակցում, Աստծո ցայնը լսելու մասին մենք խոսացին, Կարեն եղբայրը գուցե լավ հիշե, ես գիշեմ այդ օրերը անցավ, հետո ես Աշտուրին հարցրեցի, ասեցի Աշտուր, Աստված խոսաց քեզ է։ Սաղպա չի դեմ ինչը, բայց աղոտքի ժամանակ Աստված իմ անունս տվավ։ Գիտեք, իր համար մի ամբողջ վերաբրում էր, ու երբ որ ես գիշեմ, Աստված Աշտուրի անունը տվավ։ Գիտեք, Աստված Մովսեսի անունը տվավ, ուսի քանդվում է։ Աստված ամեն մեկի աղոտքի ժամանակ կուզենա ձեր անունը տա, երբ որ դու կփապագիս իրան, երբ որ դու քայլ կենես այդ իրական հանդիպմանը, ու գիտես Մովսեսի պատասխանը հետևյալն էր, ահա ես տեր, ահա ես տեր։ Շատ հզոր է, երբ որ Աստված կկանչի, ուղղակի մեր աղաղն է, ահա ես տեր։ Գիտես ինչ է նշանակում ահա ես, տեր ես պատրաստ եմ, տեր ես զբաղված չեմ, ես զբաղված չեմ իմ առօրյայով, ես զբաղված չեմ իմ հոգսերով, ես ծանրաբեռնված չեմ իմ ընտանիքով, ծանրաբեռնված չեմ իմ եսի ցանկություններով, Տեր, ահա ես քո առաջը, Տեր, ահա ես քո առաջը։ Ու Մովսեսի պատասխանը շատ հզոր էր, երբ որ Աստված կանչեց իրան, ու Մովսեսը ասավ, ահա ես, ու շարունակությունը, և ասաց, այստեղին մի մոտենա, կոշիկներդ հանիր ոտքերիցդ, որովհետև այստեղը, որի վրա դու կանգնել ես, սուրբ է։ Դե իշքան հզոր է, երբ որ Աստծո ներկայությունը կա, այդ վայրը սուրբ է։ Դու կմտածեք ձեր տների մեջ սրբություն տիրե, բերեք Աստծո ներկայությունը ձեր տների մեջ։ Մենք շատ հաճախ կմտածենք մեր երկրի մեջ աշտարությունն ու սրբությունը տիրե, բերենք Աստծո ներկայությունը մեր երկրի մեջ։ Ու երբ որ Աստծո ներկայությունը կա, քուտանդ մեջ հրաշք ու բժշկություն կա։ Երբ որ Աստծո ներկայությունը կա, կարիք չկա ինչ որ մեկին խրադել անընդհատ մեղչգործելու համար, այդ ներկայությունը կկերտե իրան որպես մեկը, ով մեղքի դեմ հաղթանակ կունենա։ Ինչու համար, որովհետև Աստծո ներկայությունը կա, ու այդ ներկայությունը շատ կարևոր է։ Մենք տեսնում ենք Աստված խոսած Մովսեսի հետ միադանապատ վայր, որտեղ մարդիկ, ժողովուրդները իրանց հոդերն էին արածեցնում, բայց երբ որ Աստծո ներկայությունը իջել էր, այդ տեղը սուրբ էր դառե, ու Աստծո պահանջն էր, հանգ քո կոշիկները, որովհետև այդ տեղը սուրբ է։ Գիտեք, մենք մեր քայլերով, մեր կոշիկներով, այս կյանքի մեջ եղած ճանապարհների մեջ, շատ ու շատ անգամ տարբեր թով ու բովերի մեջ ենք, շատ ու շատ անգամ տարբեր սխալ ու անաստվածային իրավիճակների մեջ ենք, բայց երբ որ դու Աստծո ներկայության մեջ ես,
դու կարիք ունես հանելու քո կոշիկները։ Այն ճանապարհը, որ նորա գնացել ես, ու Աստվածային ճանապարհը եղել։ Մեղքի կամ քո մարմնի ցանկության ճանապարհն է եղել։ Դու ունես կարիք Աստծո ներկայության մեջ հանելու այդ կոշիկները ու թույլ տալու, որպես իր սրբությունը ուղղակի ներգործի քո կյանքի մեջ, իր սրբությունը ներգործի քո ընտանիքի մեջ։ Գիտեք, Աստծո սրբությունը այս իրականության մեջ մենք ենք բերողը։ Ու հետո մենք տեսնում ենք մի հատ ճանաչողության ընթաց, նաև ասած, ես եմ քո հոր Աստվածը, Աբրահամի Աստվածը, Իսահակի Աստվածը և Հակոբի Աստվածը, և Մովսես իր երեսը ծածկեց, որովհետև վախեց Աստծուն մտիկ տալուց։ Մենք կտեսնենք Աստված ներգայացավ, թե ով է ինքը։ Գիտեք, շատ անգամ ինչու համար մենք չենք վստահում Աստծո ամենակարողությանը, որովհետև մենք չենք ճանաչում իր ամենակարողությունը։ Բայց երբ որ դու ճանաչում ես իր ամենակարողությունը, դու կսկսես վստահել իրա։ Քո մեջ կբարձրանա մի հատ հզոր վստահություն. Ինքն է իմ Աստվածը, ինքն է իմ հայրերի Աստվածը, Աստվածը մեր ազգի Աստվածը, Հիսուսն է մեր ազգի Տերը, Փրկիչը, Աստվածը առաջնորդը։ Մեր մեջ սկսեք բարձրանալ այդ վստահությունը։ Գիտեք, այս կյանքի թով ու բովի մեջ հաղթանակներ ունենալու համար կարևոր է, որպես մենք վստահենք Տիրոջը ավելին, քան ուղագի զուտ հավատալն է, վստահենք իրա իրական լինելուն, ունենանք իրա հետ այն իրական հանդիպումը, իրական հաղորդակցությունը, որ մեր մեջ կբարձրացնի վստահության ներկայությունը, և մենք գիտենք, Աստված իմ Աստվածն է, Աստված մեր Աստվածն է, Աստված իմ ընտանիքի, մեր ազգի Աստվածն է, ու ինքն է ամեն բանի մեջ, ու այն առաջի մագաշտակը, որի մեջ մենք ամեն մեկս ունենք կարիք լինելու, ոչ թե մեկ անգամ, այլ լինելու հաճախակի, լինելու շարունակաբար, ավելի թարմացնելու իր ներկայությունը մեր կյանքերի մեջ։ Այս Աստված ճանաչողության մագաշտակն է, որի մեջ մենք տեսնում ենք, որ ինքն է մեր Աստվածը, ու այդ ժամանակ, որ մենք շարժվում ենք իր ներկայության մեջ։ Բայց հաջորդ մագաշտակը, որի վրա կուզենամ ուշադրություն դարձնենք, գրված է Ծննդոս գրքի մեջ։ Կուզենամ ամեն մեկը շարունակաբար ապրեք այս մագաշտակի մեջ։ Ձեր աղոտքի միջոցով ունեցեք հանդիպում Տիրոջը։ Գիտեք, աղոտքը լուր լոկ խոսքեր չէ, որը դու ասում ես Աստծուն։ Աղոտքը մի իրավիճակ է, որի մեջ դու հաղորդակցում ես Աստծո հետ։ Աղոտքը միջոց է Աստծո հետ հանդիպում ունենալու, աղոտքը միջոց է իր թանձր ներկայությունը քո կյանքի մեջ ունենալու համար։ Աղոտքը ճանապարհ է, որով դու կարող ես մոտենալ իրան, հպվել իրան։ Աղոտքը միջոց է, որի միջոցով դու ճանաչում ես ինքն է ամենակարողը։ Աղոտքը այն ճանապարհն է, որ նորա քեզ կհասցնի այն կյանքի կետերին, այն նշանակետին, այն նպատակին, որը Տերը ունի մեր ամեն մեկի համար։ Մենք ամեն մեկս ունենք կարիք աղոտքի միջոցով հանդիպելու Տիրոջը։ Գիտեք, ուզենամ ամեն մեկին վստահեցնեմ, եթե քո մեջ կա այն Աստվածային փապակը, եթե քո մեջ կա տենճանք, որը ավելին է, գիտեք ինչ է փապակ։ Շատ անգամ, երբ որ մենք խոսում ենք փապակի մասին, մենք մտածում ենք մեր ցանկությունների մասին, ցանկությունը փապակ չէ, երազանքը փապակ չէ, փապակը հետևյալն է, դու տենչում ես, դու քայլ ես անում, դու ճանկ ես անում, դու փնտրում ես այնքան, մինչև որ կգտնես, դու թագում ես դու ռենկան, մինչև որ կբացվի, փապակ ինքը երբեք չի կանգնում, ինքը գնում է այնքան, մինչև հասնի իր նպատակին։ Գիտեք, ծարավ եղջերուն չի կարող ցանկանալ ջրին, եթե ինքը մենակ ցանկանող չփապակի ու չփնտրե, ինքը ծալավից կմահանա, ուղղակի ինքը ծալավի մեջ կմահանա, իր կենսագոյությունը կդատարի գոյություն ունենալ, ինչու համար, որովհետև ինքը ուներ ցանկություն ջուր խմելու, բայց փապակը իրան թշկոտել է տալի ժառերով, քարանձավներով, քարերով, սարերով, իր ոտքերը վազում է տարբեր տեղեր, ինքը քնում է ջրի հոդի ուղղությամբ, մինչև որ կգտնի այն աղբյուրը, որով կհագեցնե իր ծարավը։ Դու ծարավ եղջերուին, և ոչ մի կայտագրությամբ չես կարող պահել։ Փապագը ավելին է ցանկացած կայտագրությունից։ Երբ որ դու փապագում ես Տիրոջը, ոչ մի արգելք չկա քո ճանապարհին։ Հոգնած եմ, դժվար է, ժամանակ չունեմ, ոչ մի արգելք չկա, այդ փապագը քեզ մղում է նպատակին հանդիպելու Տիրոջը։
ճանաչելու իրան, մոդենալու իրան, սա իրական փապագը։ Ու երբ որ մեր այդ փապագը մեր մեջ կա, իրականում մեզ ոչ մի բան չի կարողանա խանգարել ու կանգնեցնել։ Մենք կփնտրենք իրան այնքան, մինչև որ կունենանք մեր կյանքերի մեջ։ Ու երկրորդ կետը, որի մասին ուզում եմ խոսալ, սա այն խոնարհության մագաշտակն է, որը մեր ամեն մեկին տանում է մեր օրհնությունների մեջ։ Սննդոս գրքի 32-րդ գլխի մեջ մենք այս գրքի մեջ տեսնում ենք պատմություն Հագոբի մասին։ Հագոբը Աբրահամի թոռն էր, Իսահակի որդին էր, ով խաբեությամբ վերցրել էր անդրանիկությունը ու փախել էր իր եղբայր Եսավից, ով ամուսնացել էր իր աներոջ հարստության հոդերի բավականին մասը իր դրած պայմանի պատճառով իրան էր դարձել, ինքը թողել էր Լաբանին ու հետ էր վերադառնում դեպի ավետյաց երկիր։ Գիտեք, բայց իր մեջ կար վախ, կար տագնապ, ինքը հանդիպելու էր իր եղբորը, խաբել էր, հանդիպելու էր այն մարդուն, ում իրավունքով կպատկանար անդրանիկությունը, բայց Աստծո կամով ինքն էր վերցրել այդ անդրանիկությունը։ Բայց կուզենամ որոշակի արեք նայենք Հագոբի կյանքին։ Ես շատ չեմ մանրամասնել ընթացքը, որով ինքը անցավ, բայց եթե դու կարտակ ես պատմությունը, կտեսնիք ինքը բավականին պատկառելի տարիք ուներ, բայց ինքը տագնապի մեջ էր, ինքը վախեր ուներ, ինքը անհանգստացած էր, ինչպես է իր եղբայրը ընդունելու իրան, գուցե իր ողջ ընտանիքը, իր զավակներին ուղղակի կոտորի իր եղբայրը, ողջ ունեցվածքը գուցե խլի իրանից, իր տարիների այդ փորձառությունը, այդ ընթացքը, որը ինքը անցել է, գուցե իջիկ դառնա իր եղբորը հանդիպում ունենալուց հետո, մենք տեսնում ենք իր վախերն ու տագնապները, բայց երբ որ մենք նայում ենք արդեն 24-րդ խոսքից իր վախերից ու տագնապներից հետո, ինքը գալիս է Աստծո առաջ, ու մինչև 24-րդ խոսքը, 23-րդ խոսքը ասում է, և նրան ծառավ ու վտագից անցկացրեց, իր բոլոր ունեցած անցրեց, ինքը գտնվում էր մի հատ ծորի մեջ, ու իր ողջ ընտանիքը, հարստությունը ինքը վերցրեց ու այդ չորով, այդ ծորի միջով, այդ վտագով անցկացրեց դեպի մյուս կողմը, ինքը առանձնացավ տիրոջ, ինքը կարիք ուներ Աստծո հետ հանդիպման, ինքը կարիք ուներ մինչև Եսավի հետ կհանդիպեր, մինչև իր ամենամեծ վախի հետ, ամենամեծ դժվարության հետ ինքը հանդիպում կունենար, ինքը կարիք ուներ Աստծո հետ հանդիպման։ Գիտեք, իրականության մեջ շատ ու շատ անգամ մենք մտածում ենք, կան իրավիճակներ, մենք գնանք, լուծենք, այս գործը անենք, մեր մտքի հասկացողությամբ այս որոշումը կայացնենք, ցանկացած մեծ ու վճռական որոշումից առաջ հանդիպում ունեցի տիրոջը, փնտրիր Աստծո երեսը։ Գիտեք, Հագոբը իրականում օրհնված էր, բայց իր աղաղակը նորից օրհնություն էր, որովհետև օրհնությունը միայն նյութական բարիկը չէ, նաև նյութական բարիկն է, նյութական բարիկը ամեն տեսակի Հագոբը ուներ, ոչ մի բանի կարիք չուներ, բայց իր տիրոջ հետ հանդիպման ժամանակ ինքը խնդրում է այդ օրհնությունը, ու կուզենամ նայենք 24-րդ համարից, և Հագոբը մենակ մնաց, և մի մարդ գոդեմարդում էր նրա հետ մինչև արշալույսը գծագեր, Հագոբը մենակ էր ու Աստծո հրեշտակը իր հետ կգոդեմարդեր իր աղոտքի, իր տիրոջ երեսը փնտրելու իր վախերի ժամանակ, ու այդ աշկեր, երբ որ արշալույսը արդեն կբացվեր, մենք տեսնում ենք, և տեսա, որ չկարողացավ նրան հաղթել, նրա զիստի ամոլջիլին տվավ, և Հագոբի զիստի ամոլջիլը թուլացավ, և նրա գոդեմարդար ժամանակ, և նա ասաց, թող տուր ինձ, որովհետև արշալույսը ծագեց։ Գիտեք, Աստծո հրեշտակը Հագոբին ասաց, թող տուր ինձ, որովհետև արշալույսը ծագեց։ Գուցե դու մտածեր, ինչպես էր Հագոբը բռնել Աստծո հրեշտակին, հավատքով, աղոթքի միջոցով, ու Հագոբի պատասխանն էր, քեզ չեմ թողա, մինչև ինձի չորնես։ Գիտեք, իրականության մեջ աղոթքի ժամանակ մենք կարող ենք բռնվել Աստծո խոստումներից ու չդատարել աղոթել, չդատարել պատերազմել, պայքարել, համառություն դրսևորել, մինչև այն պահ, որ Աստծուց մենք կվերցնենք օրհնությունը։ Ես հիշեցի մեկին, Աստծո ծառաներից մեկը, ով որ ճամփորդության մեջ էր, ծառայության մեջ էր, հանկարծ ինքը կիմանա իր ընտանիքը հիվանդացել է մի հատ բարակիչ հիվանդությունով, որի պատճառով պետք է մեկուսացնեն իր ընտանիքին, ու ինքը իրավունք չունի իր ընտանիքին տեսնելու, ինքը որպես Աստծո ծառա հետ է վերադառնում իր բնակված քաղաքը,
վարձում է միամ հյուրանոց, գնում է հյուրանոցը մնալու, ու ինքը իր քրկի մեջ է վգահում այս մասը, ու ինքը սկսում է աղոթել, ունի իր սրտի մեջ որոշում աղոթել ընկան, մինչև որ իր տնից կզանգեն ու կսեն հրաշք է տեղի ունեցե ու քունդանիքը դառողջ է, ինքը սկսում է աղոթել 1 օր, 2 օր, 3 օր, ու գուցե շարունակ, գուցե մի քանի օրեր հանկարծ գալիս է զանգը. Գիտես ինչ է նշանակում կոդեմարդել, համառել, ինքը համառեց այնքան, մինչև այդ գուցեև ամբուժելի հիվանդությունը, որ նրա վարակիչ էր, ուղղակի հրաշքի միջոցով բուժվավ. Գիտեք, այս օրինակ ես նմանեցնում եմ այս օրինակին, Հակոբը կոդեմարդում էր, աղոտքի մեջ էր, այս Աստծո ծառան հոգևոր պատերազմի մեջ էր, ինքը հրաշքի սպասում ուներ, ինքը հրճագում էր հրաշքը, բժշկությունը, ու ինքը ուներ որոշում, աղոտել ենքան, մինչև այդ հրաշքը տեղի կունենա, աղոտել ենքան, մինչև այդ հրաշքը, այդ բժշկությունը տեղի կունենա, մինչև իր տնից իր կինը կզանգե իրան ու կսե գիտես, ամեն բան նորմալ է, բավական է, ամեն բան նորմալ է, հետ վերադարձի դեպի տուն, ու ինքը այդ աղոթքի ընթացքի մեջ է։ Գիտեք, մենք ամեն մեկս մեր հոգևոր կյանքի մեջ ունենք կարիք այս աղոթքի, բայց կուզենամ հետևյալը ասեմ, Հակոբը գտնվում էր միան վտակի մոտ, որը ծորի մեջ էր։ Գիտեք, այս ծորը իր խոնարհությունն էր։ Մենք ամեն մեկս այդ լայնության ու խորության մեջ, բարձրության ու երկայնության մեջ, մենք ամեն մեկս ունենք այս խոնարհության կարիքը։ Ինքը մի հատ խոնարհության դիշքի մեջ էր, ինքը ուներ իր կյանքի մեջ վախեր, իր կյանքի վախերը գուցե իրան ստիպել էին խոնարհվել, ուղղակի խոնարհվել թե Աստծո առաջ, թե իր եղբոր առաջ, որին ինքը խապել էր, ու հանկարծ մենք տեսնում ենք ինքը այս ծորի մեջ ուղղակի պայքարում էր, ու Հակոբի նպատակը հետևյալն էր. «Չեմ թողնի քեզ, մինչև ինձ չորնես»։ Եվ նա ասաց նրան, ինչ է անունը, նա էլ ասաց Հակոբ։ Ձեր կարծիքով Աստծո հրեշտակով կկոդեմարդեր Հակոբի հետ, չգիտեր Հակոբի անունը։ Գիտեք, Աստծո նպատակը մեկ անգամ ևս խոստովանություն լսելն է, Հակոբ նշանակում է խապեպա։ Ինչ է քո անունը, դու Հակոբը ասավ, այո, ես խապեպա եմ, այո, ես սխալ եմ, այո, ես խապեպա եմ, ով խապելով է անդրանիկությունը վերցրել, այո, ես խապեպա եմ, իմ ընտասկս, իմ կենսագրությունս եղել է այդ իրավիճակի մեջ, ու այս խոստովանությունը այդ խոնարհության ակտն է, որովհետև երբ որ ամեն քսենք Տեր օրհնիր մեզ, ու Տերը պատրաստ է քեզի օրհնելու, Աստված ուզում է տեսնել այն խոնարհությունը, այն խոստովանությունը, որով դու գալիս ես իր առաջ, ուղղակի հարցրեցի, ինչ է քո անունը։ Գիտեք, եթե դու մեկին հարցնես, պատկերացրեք այսօր անունը ուրիշ նշանակություն ունի ու յուրաքանչյուր անուն շատ կարևոր է, բայց հետաքրքիր է պատկերացրա դու մեկին կհարցնես անունը ինչ է, ինքը կսե ես գողը, ես խապեպա եմ։ Գիտեք, իրականում դժվար է, հեչ մեկը չի սե, գիտես, ես մարդկանց կխապեմ, ես շուլեր եմ, ես աֆերիստ եմ, հեչ մարդ չի խոսա այդ մասին, իրանք ուրիշ բան կներգասնեն, միամ հեզիկ սիրուն անուն կներգասնեն, որ այո իրանք կկրեն, բայց Հակոբը գիտեր, երբ որ ինքը կսե Հակոբ է իմ անունս, ինքը խոսար իր խապեպա լինելու մասին, ինքը խոսար իր թերություն ունենալու մասին, ինքը խոսար իր խնդրի մասին, որի պատճառով ինքը կվախենար իր եղբորից, որի պատճառով ինքը տագնապած էր, որի պատճառով ինքը իր գողության պայքարի մեջ էր։ Ու գիտեք, մարդիկ, ովքեր իրանց գողության պայքարի մեջ են, իրանք լցված են վախերով։ Աստծո օրնված մարդիկ ուղղակի ապրում են Աստծո հետ քայլելով, որ եթե պատճառն է իրանց օրհնված լինելու։ Բայց գողության համար պայքարող մարդիկ իրանց կյանքի մեջ միշտ վախեր ունին։ Իրանք ունին այս հանդիման կարիքը, իրանք ունին են իրական հանդիման կարիքը, որ խոնարհության փնտրեն Աստծո երեսը, Աստծո ծորնություն խնդրեն։ Ուզում եմ հիշեցնեմ, Հակոբը ֆինանսի կարողության կարիք չուներ, ինքը ամեն բան ուներ, բայց ինքը ասում է Տեր օրհնիր ինձ, ու հանկարծ այդ օրհնությունը հնչվում է հետևյալ կերպ, և նա ասաց, այլևս քո անունը Հակոբ չասվի, այլ Իսրայել, որովհետև Աստծո հետ և մարդկանց հետ մարդնչեցիր և հաղթեցիր։ Մենք կտեսնենք Իսրայել անունը, որը նշանակում է Աստծո հետ կոդեմարդով, մարդը, որ վերցրեց իր օրհնությունը։ Գիտեք, մենք ամեն մեկս Աստծո հետ իրական հանդիպման միջոցով մենք ունենք կարիք, որպեսզի փոխվի մեր անունը, ոչ թե այն անունը, այն Աշոտ անունը, որով ինձ կանչում են, այլ փոխվի իմ կենսագրությունս, իմ ներսիս վիճակը,
փոխվի իմ էությունս։ Այդ հանդիման միջոցով մենք ամեն մեկս ունենք կարիք փոխվելու, որպեսզի գոյության պայքար տալու փոխարեն ուղագի ապրենք օրնության մեջ։ Ու Աստված օրնեց Հակոբին իր անունը փոխելով, իր կենսագրությունը, իր խապեպա լինելը փոխելով, փոխեց ու իրան դրեց մեկ նոր մագարտակի վրա։ Գիտեք, հենց այս մագարտակն է, որի միջոցով, որը ճանապարհ էր Հակոբի օրհնության մեջ շարժվելու։ Մենք ամեն մեկս ունենք կարիք այդ օրհնության մագարտակի, այդ բարության ու խորության մեջ, կանգնելու են օրհնության մագարտակի մեջ, որի մեջ Տերը ուղղակի կօրհնի քեզ, որի մեջ դու կդատարես վախենալ։ Կուզենամ ամեն մեկիդ ասեմ հետևյալը, եթե քո մեջ կան վախեր, դու այս հանդիման կարիքը ունես, այս հոգևոր մագարտակի մեջ մտնելու կարիքը ունես, եթե քո մեջ կա գոյության պայքար, դու ունես կարիք ուղղակի մտնելու այս մագարտակի մեջ, որի մեջ Աստված ուղղակի քեզ կօրհնի, ու դու կսկսես քայլել Աստծո հետ, ապրել իր հետ։ Գիտեք, ուզենամ հետևյալը ասեմ, ամեն մեկս մեկ օր մահանալու ենք, մեկ օր ոչ մեկը չգիտենք այդ օրը, ավել լավ է առաջ շարժվենք դեպի այդ օրը, ոչ թե վախենանք մահվանից, ոչ թե վախենանք մահվանից, ամեն մեկիս կյանքի մեջ փոթորիկներ լինելու է, ավել լավ է Աստծո հետ քայլելով շարժվենք այդ փոթորիկները, որի մեջ Հիսուսի անունով կկանգնենք ու կխաղացնենք, որի մեջ Աստծո շնորհքով կունենանք հաղթանակներ, քան ուղղակի գոյության պայքար տանք, քան տագնապների ու վախերի մեջ լինենք։ Ինչու համար է կարևոր ուղղակի ապրել Աստծո հետ, Աստված քո հետ է, ու Աստված երաշխավորել է քո դժվարությունների մեջ իր ներկայությունը քո կյանքի մեջ, ու սա ամենակարևորն է։ Մենք ամեն մեկս ունենք կարիք այս խոնարհության մագարտակի, որի մեջ կփոխվի մեր կենսագրությունը, մեր էությունը, մեր հասկացողությունը, մեր մտածելակերպը։ Գիտեք, շատ անգամ ես տեսել եմ մարդկանց, ովքեր ավելի շատ խոսում են անեսքի մասին, քան օրհնության մասին, ինչու համար իրաց կենտրոնացումը անեսքի վրա է, ավելի շատ խոսում են մեղքի մասին, քան սրբության մասին, ավելի շատ խոսում են վախերի մասին, քան համարձակությամբ Աստծո երեսը փնտրելու մասին, որովհետև իրան կլեն հին Հակոբն են, խապեպա բնույթով, որը լցված է վախերով, որը լցված է տագնապներով, որը լցված է դատապարտությունով, անեսքներով, իրան կլեն այդ բնույթի մեջ են, բայց երբ որ մարդ իր կյանքի մեջ կունենա այս մագարտակը, իր էությունը կփոխվի, ինքը մեղքի փոխարեն կքաջալեր է սրբության մեջ շարժվելը, դատապարտության փոխարեն կբարձրացնե մարդկանց, ինչի համար, որովհետև սա է Աստծո կամքը, Հակոբը այլևս առաջվա Հակոբը չէ։ Մենք իրականում այս մագարտակի, այս խոնարհության մագարտակի մեջ ապրելով ունենք կարիք փոխվելու մեր հասկացողությամբ, մեր սրտով, մեր ներսով, ու կուզենամ երրորդ մագարտակի մասին ակնարկեմ ու վերջացնեմ։ Գիտեք, երբ որ ես այս թեման սկսեցի ուսումնասիրել, իրականում տեսա շատ մագարտակներ, շատ իրավիճակներ, քահանական մագարտակ, ծառայության մեջ մտնելու մագարտակ, բայց առանձնացրեցի այս իրեկը, ու երրորդի մասին, որը կուզենամ խոսել, որ ամեն քրիստոնյա Աստծո կամքն է, որպես լինի այս մագարտակի վրա, գրված է անգե մաշկարարության առաջի գլխի մեջ, անգեի մաշկարարություն առաջի գլու 7-րդ խոսքի մեջ մենք կարդում ենք հետևյալը. Տեր, շնորհակալ ենք քեզանից, Տեր, մենք օրհնում ենք քեզ, անգե մաշկարարություն առաջի գլուխ 7-րդ խոսքը։ Գիտեք, անգեն մի հատ իրավիճակի մեջ էր, երբ որ Իսրայել ժողովուրդը Բաբելոնի գերությունից հետ էր վերադարձել, ու իրանց հետ վերադառնալու պատճառը գալ ու Երուսաղեմի պարսները ու տաճարը վերակառուցելն էր։ Իրանք որոշակի այդ գործը հրել էին, բայց ինչ որ մի հատ կետի վրա իրանք դատարել էին այդ գործը հրել։ Ու անկարս մենք տեսնում ենք այս մագարտակը, որի մեջ Տերը ուզում է մենք աճենք, անգեի առաջի գլխի 7-րդ խոսքն է, որի մեջ ասում է, այսպես է ասում Զորաստերը, ձեր ուշը դարձրեք ձեր ճանապարհներին։ Գիտեք, մենք ամեն մեկս ունենք կարիք ժամանակ առ ժամանակ ուղղակի նայելու մեր ճանապարհներին, որտեղ եմ ես գտնվում, ուր եմ գնում, ինչ եմ անում, որն է Աստծո կամքը, որն է Աստծո նպատակը իմ համար։ Գիտեք, ամեն մեկս մենք ունենք կարիք մեր ուշը դարձնելու մեր ճանապարհներին։ Եթե դու չես ուշադրություն չես դարձնում քո ճանապարհներին,
Գուցե ճանապարհից շեղվել ես, գուցե սխալ ընթացքի մեջ ես։ Ովքեր մեքենա են վարում, իրանք գիտեն հատկապես դուրսը, երբ որ խավար է, իրանք ինչ որ ձևով զգուշ են, որպես ճանապարհից չշեղվեն, որովհետև ճանապարհից շեղումը նշանակում է անգում, վտարշ, կործանում, իրանք այնքան ուշադիր են։ Մենք ամեն մեկս ունենք կարիք Աստծո խոսքը մեզ կոճի անում, ուշադրություն դարձրեք ձեր ճանապարհներին, ուշադրությունը մեկ ուրիշ կոճ է, վեր ելեք սարը և փայտ բերեք և տունը շինեցեք, այն ժամանակ ես կհավանեմ դրան և կփառավորվեմ, ասում է Տերը։ Գուցե այսօր դու մտածում ես, որն է Աստծո կամքը։ Սիրելի քրիստոնյա, ամեն մեկս ունենք կարիք ծառայողական մագաշտակի մեջ կանգնելու։ Ամեն մեկը կանչված եք Տիրոջը ծառայելու համար։ Գիտեք, շատ անգամ գուցե դու կգտնես ինչ որ մի հատ բան, ու թե լավ է, թե ես գործը ես կենեմ, թե ծառայությունը Աստծո առաջ, Աստծո խոսքը խոսում է ջանկի մասին, խոսում է երանդի մասին, աշխատելու մասին, ուղղակի կոճ անում, վեր ելեք սարը ու փայտ բերեք, վեր ելեք աղոտքի սարը ու աղոտքի հետ կրակի փայտերը բերեք, ջանկ երեք ծառայելու Տիրոջը, Տիրոջը նվիրվելով, Տիրոջ փառքի համար գործելով, ինչու համար, որպեսզի Տերը փառավորվի։ Երբ որ դու այդ խորության ու բարձրության, լայնության ու երկարության մեջ սկսում ես առաջ շարժվել, դու կանգնում ես մի մագաշտակի վրա, որը ծառայության մագաշտակ է։ Ամեն մեկը իրականում փապակ եք Տիրոջը ծառայելու։ Աստծո կոճը ձեր ամեն մեկի համար հետևյալն է՝ ծառայեք, վեր ելեք սարը փայտ բերելու։ Գիտեք, այն ժամանակ տաճարի կառուցման խնդիր կար, մարդիկ իրանք թուլացել էին, իրանք հոգնել էին, եթե շարունակությունը տակը տեսնիկ, ձեր համար գեղեցիկ տներ կկառուցեք, բայց իմ գործս մնացել է, իմ գործս առաջ չի շարժվի, ամեն մեկը ձեր կյանքի մեջ է, ձեր համար կարևոր է դարձել ձեր անձնականը, ձեր ընտանիքը, ձեր նպատակները, ձեր շահերը, բայց այդ ամենից ուղղակի դատարեք ու վեր ելեք սարը փայտ բերելու համար, որպեսզի կառուցվի Տիրոջ տունը։ Գիտեք, մենք ամեն մեկը Տիրոջ տան մեջ գործ ունենք անելու։ Մենք ամեն մեկս կանչված ենք ծառայելու Տիրոջը, Տիրոջ տունը կառուցելու համար, որպեսի Աստված ինքը փառավորվի։ Գիտեք, շատ ու շատ անգամ մենք երազենք այն հզոր վիճակի մասին, աշնության մասին, փառավոր վիճակի մասին, բայց այդ ամենի համար, եթե մենք չգործենք, այդ ամենը չենք կարող ունենալ։ Այս մարգարության շարունակության մեջ, արդեն երկրորդ գլխի մեջ, այս ամեն հրահանգը, որ Տերը տալիս էր անգե մարգարեի միջոցով, մենք տեսնում ենք երկրորդ գլխին, երրորդ խոսքի մեջ, ինքը նկարագրում է մի իրավիճակ, որը լինելու է, երբ որ Աստծո ժողովուրդը կծառա իրան։ Այս վեճի տան փառքը մեծ պիտի լինի առաջիններից, ասում է Զորաստերը, և այստեղում խաղաղություն պիտի տամ, ասում է Զորաստերը, քանիսդ կուզենաք հրաշներով լցված եկեղեցի, քանիսդ կուզենաք Աստծո զորությունը քաղաքի տարբեր ծայրերում, քանիսդ կուզենաք ձեր մտերիմների ու հարազատների աբաշխարությունը, քանիսդ կուզենաք տեսնել մարդկանց բազմություն, ովքեր անտառների մեջ, տների մեջ, տարբեր վայրերի մեջ կփառավորեն Աստծուն ու կծառայեն Աստծուն, այո, մեր ամեն մեկի փապակն է, բայց այդ ամենը տեղի ունենալու համար, այսօր մենք ամեն մեկս ունենք կարիք վեր ելնելու սարը, ջանք անելու, աշխատելու, գործելու հենց Աստծո փառքի համար, որովհետև Տերը այդ ամենի միջոցով է, որ փառավորվում է։ Բայց ինչը կարող է մեզ խանգարել մեզ ճանապարհները, ուշադրություն դարձրեք ձեր ճանապարհներին։ Գիտեք, Հիսուսի խոսքերի մեջ մենք տեսնում ենք, նա որ ուզում է ապրել կկործնի, նա որ մտածում է իր եսի ու անձնականի մասին, միշտ ինքը կանգնած է կործնելու վտանգի առաջ, բայց նա որ կթողնի իր տունը, կթողնի իր ծնողները, կթողնի ամեն բան ու իր խաչը կվերցնի ու Տիրոջ հետևից կքայլի, հայրուրապատիկ կունենա։ Գիտեք, քաջալերում եմ ամեն մեկը դնդրեք հայրուրապատիկ ունենալու ճանապարհը, հայրուրապատիկ ունենալու ճանապարհը, որովհետև մինչև չթողնես, մինչև չթողնես, չզոհաբերես, մինչև չքիդակցես ճանապարհներին նայելով, որն է առաջնայինը, որն է կարևորը, իհարկե սա ամենը չի նշանակում հոգ չտանել ընտանիքի համար, բայց նշանակում է ընտանիքով ծառայել Տիրոջը, ընտանիքով գալ Տիրոջ առաջ, ընտանիքով վեր ելնել սարը, այո, երբ որ ընտանիքի տանտամը խնդիր ունի, հոգա իր համար, այդ սարի վրա օգնե իրան, թող իր ձեռքերը զորանա ծառայության մեջ, բայց աստվածային նպատակների մեջ ուղղակի առաջ գնա Հիսուսի անունով։ Ու երրորդ մագաշտակը
Աստծուն ծառայելու մագաղտակն է, որի կարիքը մենք ամեն մեկս ունենք։ Ուզում եմ ոտքի կանգնենք ու աղոթք բերենք Տիրոջ առաջ։ Տեր մեզ առաջնորդիր քո հոգով այս խորության ու բարձրության մեջ, լայնության ու երկարության մեջ։ Տեր առաջնորդիր մեզ քո ներկայության մեջ, որի մեջ մենք ամեն մեկս այս մակարտակների մեջ կշարժվենք առաջ։ Սիրելի Հիսուս, խնդրում եմ, որպես այսօր խոսես ամեն մեկի սրտի մեջ, այսօր խոսիր ամեն մեկի սրտում, Տեր։